Դերասանուհի Մանիկա Խաչատրյանն Instagram-ի ռեջիստորի հատվածում տեսանյութ հրապարակել, որտեղ Ռազմի Կամյանի երգերից մեկն է։ Դերասանուհու երկրպագուներն ու համացանցային օգտատերերը դերասանուհու այս խոսքերը կապել են նրա անձնական կյանքում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Հիշեցնենք, որ Մանիկան այն հայտիներից է, ում անձնական կյանքը մշտապես հանրության ուշադրության կենտրոնում է եղել։ Դերասանուհին նշանադրվել էր 2018 թվականին, սակայն զույգը որոշ ժամանակ անց բաժանվեց։ Թե իրականում որն է նշանադրության չեղարկման պատճառը հայտնի չէ, բայց Ելակետ բլոգի տեղեկություններին համաձայն հրաչը չի համակերպվել Մարինկայի ակտիվ կյանքի հետ։ Հավելենք նաև, որ Մարինկան այն հայտիներից է, ով հարցազրույցներ առհասարակ խուսափում է տալ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։